Բարելույս սիրելիներ, Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի, եգեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակիրը կսկսինք տերունական աղոթքով, որ մեյետք պիտի լսենք Նորդ Հոլիվուդի եգեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Արսեն Քահանա Քասաբյանի օրվան հոգևոր խոսքը, ապա Սուրբ Պատարագեն հատվածմը։ Հանհոր, Եվորդվո, Եվորկվին, Սրբո, ամեն։ Թուգալ որբես կենթանի քարեր, Քրիստոսի վեմին վրա գգարուցվիք իբրև հոգևոր դաջար։ Սիրելի հավատացյալներ, Զատկի երրորդ գիրագին ծանոթ է աշխարհամադրան կամ կանաչ գիրագի անունով։ Աշխարհամադուր կնշանակե երևելի մադուր կամ եկեղեցի։ Գազմված է աշխար և մադուր բարերեն։ Գնշանակե նաև աշխարհի առաջին մադուրը, աշխարհամադուրը մեզի գհիշեցնե քրիստոնեության առաջին մադուրը։ Արաքյանները Հիսուսի պատվերին և գարգատրության համաձայն համբարձում են հետո գհավաքվեին Սիոնի վերնադան մեջ, գհիշեին իրենց վարդապետը, Եվ գգադարեին վերջին ընտրիքի ժամանակ Հիսուսի գոմե իրենց փոխանցված բատկամը։ Գործնեին հացն ու քինին, միասին գաղոթեին և սիրո ջաշը միասին գնեին։ Անոնք հավաքական գյանք կաբրեին, սեղանը հասարակած էր։ Անհատական սեպականություն չգար, այլ ամեն բան հավաքական էր։ Մեգը փոլորին և փոլորը մեգուն համար։ Այսպիսի հավաքույտներու առաջին աղոթավայրը գոչվեցավ աշխարհի առաջին եկեղեցին, աշխարհամադուր և անոր հիշադակին եկեղեցու մեջ նշանակվեցավ դոնական հադուկ օրմը։ Աշխարհամադուրը աշխարհակրական իմաստով դժվար է որոշել, թե ճիշտ ուր է այսօր, բայց Հոն ուրգա քրիստոնյական հավատքը, ոգին շունչն ու պատրաստակամությունը հոն են աշխարհամադրան հիմերը։ Արաքելական թարեն սկսյալ մինչև այսօր աշխարհամադուրը օրե-օր կզորանա, որովհետև անոր գլուխը քրիստոս ինքն է։ Մարմինը, որուն գլուխը աստվածային է, բնական է, որ պիտի զորանա։ Այդ մարմինը մենք ենք քրիստոնյաներս, հետևաբար յուրաքանչյուրս բարդավորություն ունինք անոր նկատմամբ, եթե թերանանք, անտեսած գլանք աստվածային պատկամը, որովհետև քրիստոս հավատքի ժայռին վրա գարուցեց իր եկեղեցին։ Քրիստոնեությունը հավաքականություն է, չկա անհատ կամ անչատ քրիստոնյա։ Քրիստոսի հիմնած եկեղեցին մեկ է,
սուրբ է, արաքելական է եւ ընդհանրական։ Հավատացյալներս այդ եկեղեցվո ամբողջության յուրաքանչյուր քարը գազմենք, այդպես ալ քրիստոնյա լալ եւ առանցին ապրիլ գարելի չէ, որովհետեւ քրիստոնեությունը համայնք է, հավաքականություն, որուն մեջ գգայանա մեր հետևորդությունը եկեղեցվո։ Քրիստոնյա լալ գնշանագե մասնագից լալ եկեղեցվո գյանքին եւ անմասն անդարբեր չմնալ գարույցին եւ անոր գլուխը հանդիսացող Քրիստոսի նկատմամբ։ Եկեղեցին ունի իր հավատացյալները, նախիբրև պաշտոնյաներ, որոնց բարդականությունն է բադարակ մատուցել, ցույց տալ այն ճամփան, որուն միջոցով գարելի հասնել սրբության, ըլլալ գամուրջ մարդը Աստուծո մոտեցնելու, ուրիշներուն օրինակ դառնալ գյանքով, վարքով, խոսքով ու գործով, երկրորդ իբրև հետևորդներ, որոնց բարդավորությունն է մնալ Քրիստոսի կացող ճանապարհին մեջ, անոր, որ մեզի համար, մարդոց համար աշխարհ եկավ եւ իր անմեղ արյամբ սրբեց մեզ մեղավորներս։ Ուրեմն, ինչ որ գսպասե մեզ մե, Հիսուս գադարյալ ու անգեծ սերն է, մեր սրդերուն ու մանավանդ անգե պխած ծառայության եւ բարդավորության ոգին մեր նմաններուն հանդեպ։ Այս է մեծակույն զոհակործումը, զոր յուրաքանչյուր քրիստոնյա պետք է ընե։ Եկեղեցվոթերը կամ պաշտոնն է Աստուծո գադարելությունը ուսուցանել կամ վարդապետել։ Եկեղեցին աշխարի վրա Աստուծո կամքի ներկայությունն է, հավատացյալներս որպես եկեղեցի ամենաբարձ բարով Աստուծո փրկագործության խորուրդին վկաները պետք է ըլլանք։ Հետևաբար միանանք իրարու, շաղախվինք իրարու եւ չմոռնանք, որ Աստված երկրի վրա իր քործը մեզի վստահած է։ Ըսկուշ ուրեմն չարադավորենք անոր անունը, որորդնյալ եք աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից, ամեն։ Yeah.
Գաղորդենք լուրեր ասկային առաջնորդարան են։ 7-ին 10 մայիս 2019-ին ասկային եթրոնական վարչության լիագադար նիստերը բիլիկում արվին անտելիասի մայրավանքի մեջ նախակաութիամբ նորին Սուրբ օձություն դեր արամ առաջին գատողի գոսին։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ բարձրաշնորհներ Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան՝ պիտի մասնակցի գետրոնական վարչության գրոնական և խարն ժողովներու նիստերուն, մեր թեմեն գետրոնական վարչության քաղաքական ժողովի անդամներ՝ Դիարք Վահե Յակուբյան և Գայձակ Զեյթլյան՝ պիտի մասնակցին քաղաքական և խարն ժողովներու նիստերուն։ 5-7-ի 2 մայիսին Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսետի, առաջին դիգին Էյմի Ուեյքլանդ և Գետի Հաուսի վարչական խորհուրդը հյուրընկալեցին ասկային աղոթքի օրվան նվիրված դարեգան միջկրոնական նախաճաշի հանդիպումը։ Հանուն առաջնորդ սրբազան հոր արժանապատիվ դեր Մովսես Քահանաշանակյան մասնակցեցավ այս հավաքին։ Հայաստան իրենց ուխտակնացության նախորյակին ասկային Ռոզ և Ալեկ Փիլիպոս երկրորդական վարժարանի 11-րդ գարկի աշակերտները ասկային առաջնորդարան այցելեցին և վերանորոգեցին մեր հավատքին ու ասկային արժեքներուն հավադարմության ուխտը։ Աշակերտները իրենց հայոց լեզվի թասադուներուն հետ առաջնորդվեցան Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադուրը, ուր ընդունվեցան առաջնորդ սրբազանին կողմէ, որում գողքին էին արժանապատիվ դեր Վիգեն Ավագ Քահանա Վասիլյան և արժանապատիվ դեր Մովսես Քահանա Շանակյան։ Անոնք միասնապար երգեցին Հայր մերն ու Արավոտ լուսուն։ Աղոտքեն ետք աշակերտները ուղվեցան Դիքրան և Զարուհի դեր Ղազարյան սրահ, ուր ներգայացուցին կեղարվեստական հայդակիրմը խոսքով, երկով, անհատական և հայոց լեզվին նվիրված խմպային ասմունքներով և երաժշտական մատուցումներով։ Այս տարի մայիս ամսին մենք այցելելու ենք Հայաստան, դիմելու ենք այն վայրերում, որտեղ ապրել են մեր նախնիները, տեսնելու ենք մեր ազգային մշակութային գոտողներն ու սրբատաշ կառույցները։ Սրբազան հայր, այսօր այստեղ ենք եկել նաև ձեր հայրական օրնությունը ստանալու համար, խոստանալով, որ միշտ լինելու ենք հավատարիմ ու հաստատուն մեր ազգային ու հոգևոր արժեքների ու չափանիշների առջև։ Աստղերը մի օր լուսնյակին ասին, ինչու էին անվերջ խոսում քո մասին։ Փանաստեղծները լուսնոտի նման մեզ էլ են քողում, բայց քեզ անսահման։ Մինչդեռ մի հատ ես, մենք հազար մի հատ։ Եվ լուսինն ասաց, մրջունն էլ է շատ, այդ ինչն առիձը մի ծակ է ծնում։ Միջակը հազար է, հանճարը մի հատ, աշխարհում լավը միշտ քիչ է լինում։ Ծաղկունքը քիչ են, խոդերն անհամար, վարդը մի հատ է, դերևը հազար։ Եթե դիրել ենք լոգ մեր ձիրքերով, պարզապես մահն է մեզ սիրահարվել,
իսկ մենք ինքնական նրան չենք տրվել։ Հերացել եմ հայրենիքս, բաժանվել եմ անդանիքս, հերացել եմ հայրենիքս, բաժանվել եմ անդանիքս, անշուշտ օրմա պիտ միանա, համբեր է հոգիս համբեր է, անշուշտ օրմա պիտ միանա, համբեր է հոգիս համբեր է։ Խմես հայոց գինին նեկտար կենաց կանչես օտար լեզվով, քաղես հայոց վարդերն ու հես աղջիկ կանչես օտար լեզվով։ Իրավ, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես իրավն ասում։ Բայց որ դու հայ լեզու չունես, այն ինչ հույս ես քո մասիսին։ Որթողել ես քո մայրենին, հարամ է քեզ հայոց գինին, հարամ է քեզ աղջիկը հայոց, հայոց սիրտը, մասիսը հայոց։ Քո հայրենի մայրն էլ հապա, չի պատվաստել քո բերանին։ Հայոց լեզուն մեր ազգապա, Սուրբ Կաթե իր հետ կաթոգին։ Քո բերանից ով գողացավ, հայ ազգի շունչ հայոց լեզուն, որ մասիսի հետ էլ անցկա, օտար լեզվով ես դու խոսում, մայր հայրենին էլ ինչ սուտով, քո ոտքեն էլ կրկե վարդով։ Աղջե մասիսը հալալ է քեզ, հայոց վշտին քո մեղն է ստեղծել, հալալ է քեզ հող հայրենին, թող քեզ ջուրն էլ դառնագինի։ Մեր ողնաշար, մեր ազգի սյուն, աշխարհաքույր հայոց լեզուն, որ մշտապես, մասիսի պես, ընդեմ զուրման ահ ու մահի, մեզ հավիտյան հայ կպահի, մեզ մաշոցի անմահ ոգին, հայ լեզուն թուրք է ծակին։ Հայոց լեզուն միշտ եղել է մեր ժողովրդի գոյության գրավականը, անգամ ցեղասպանության օրերին հայ մայրերը հանապատի ահվածների վրա իրենց զավակներին հայոց այբուբենն են սովորեցրել, որովհետև գնահատել են հայ լեզվի արժեքը։ Հայոց լեզուն բարձր են գնահատել նաև հայ և օտար մտածողները։ Հիմա մենք ներկայացնենք նրանցից մի քանիսը։ Հայոց լեզուն տունն է հայում, ուժեր իշխան։ Մեր լեզուն միայն մեզ չի պատկանում, այլև աշխարհին, բարյուր սեղան։ Մարանի լեզվի բարը մենք զգում ենք, ապրում, իսկ օտար լեզուները հասկանում, սովորում և հիշում ենք, Ավետիք Իսահակյան։ Լեզվի ման արագացում է ժողովրդների հոգևոր մահը, Գարեգին Մեջդյան։ Ուր որ հայրենի երգեր կլսվի, հոն հայրենիքը ողջ է, Պևոնդ Ադիշան։ Ազգը պահողը իրար հետ միացնողը լեզուն է ու հավատքը, Խաչատուր Աբովյան։ Լեզուն ազգային դրոշն է, Միքայել Նանբանդյան։ Աստծո հետ խոսելու միակ լեզուն հայրենն է, Ջորջ Բայրոն։ Այսօր, իբրև 2020-ի ավարտական թասարան, հավաքված ենք մեծի դանդգլիկյոր, Արևմտյան Ամերիկայի առաջնորդարանը ներս և ազգացանք սրբազան հոր օրդությունը հայրենիք մեր այցելություններ առաջ։ Մենք խոսանք, որ իբրև հայ թբրոցի աշակերտներ պիտի մեր հայրենիքեն վերադառնանք ավելի գայուն ու հաստատ հայկական ոգիով ու ավելի պատասխանատու խոստումալու տանք։ Մենք պիտի չծախողինք մեր առաքելության մեջ ու այդպիսով վառ բախած ըլնանք մեր նահատակներուն հիշատակը։ Պիտի վերադառնանք ու շարունակենք աշխատանքը իրականացնելու մեր քերակույն նպատակը՝ ազատ, անկախ և միացյալ Հայաստանի համար։ Իր պատգամին մեջ առաջնորդ սրբազանը հորդորեց, որ աշակերտները երբեք իրենց մայրենի լեզուն չմոռնան և Հայաստանի մեջ իրարու հետ միայն հայերեն խոսին և վերադարձին դարաձեն մեր լեզուն և մշակույթը։
Ես ուրախ եմ, որ այսօր ձեր խոսքերուն եւ արդասանությանս մեջ են, դուք ձեր ուխտը վերանորոգեցիք եւ հարուստ մշակույթի իբրև ժառանգորդներ խոստացաք, որ հավատարիմ եւ հաստատում միտի բայեք մեր հոգեոր եւ ազգային արժեքները ձեր ամբողջ կյանքի ընթացքում։ Այս ամսվա մեջ Հայաստան միտի լակ, ինչպես դուք եսիք, Երբ որ այնտեղ գիտակ ծեր իրարու հանդեպ ունեցած հարազատությունը ավելի մի չերմացնենք եւ ավելի մի զորացնենք եւ վստահ եղեք եւ որ Հայաստանին վերադառնանք ավելի փոխված գիտակ նորոգված գիտակ զորացած գիտակ եւ ավելի մի գնահատեք ինչ որ ցեզի կդրվի մեր դրոցներս 2020 թվականի շրջանավարտների դիլակ շատ կարեւոր է այս տարի ծեր Հայաստան այցելությունը որ որ մի դերթակ մեր ժողովուրդ եւ ազգային լոտոները վիրայցել է այնտեղ բացություն դա այնտեղ ժառանգություն դա եւ որ մենք հարստության ժառանգորդներն ենք ինչ պետք է ունենք այդ հարստությունը պետք է ոչ միայն բահբանենք այլ նաեւ այդ հարստություն ունենալով առավել եւս մի ծաղկեցնենք եւ հարստացնենք եւ ինչպես կծաղկի մեր ժառանգությունը Երբ որ մենք կշարունակենք այն, ինչ որ մեր նախնիկ մեզի դված են, այսինքն մեր լեզուն, մեր հավատքը եւ մեր մշակույթը ոչ միայն մի սորվի, այլ նաեւ մի դարածեն եւ մանավան իրավետ եւ որնանք մի ուխտեք։ Հայաստանի մեջ միայն հայերը մի խոսի իրավետ։ Խոսանակ։ Այո։ Հարցերս է։ Այո։ Երկու շաբթի 29 ապրիլին դեղի ունեցավ հանրային վարժարաններու հայ աշակերտներու հանցնախումբի Կեսպսի գազմագերբած 20-րդ տարեկան հանդիսությունը իբադիվ գլենդելի հանրային վարժարանները շրջանավարտ հայ աշակերտներու։ Արժանապատիվ դեր Վասկեն ավագ քահանա Աթմաջյան ներկա եղավ հանդիսության եւ ընթերցեց առաջնորդ սրբազան հոր օրդնության եւ շնորհավորանքի խոսքը, որում մեջ անշեշտած էր հավատքի ու աղոթքի կարեւորությունը ու շրջանավարտներուն հորդորած ու իրենց կյանքի բոլոր հանգրվաններուն թիմեն Աստծո զորության, իմաստության եւ ուղության։ Մարամասությունները հաջորդի։ Անցյալ գիրագի գրքնազադիգին եւ ձուխի հիմնադրության 10-րդ ամյագին արիթով առաջնորդ սրբազանը Սուրբ Պատարագ Մադուցանեց մադաղի օրդնություն գդարեց եւ իր բաթկամը ուղեց Նորթ Հոլիվուդի հայոց արաքելական եկեղեցվո մեջ Արարողության աղոթագից էր առաջնորդական փոխանորդ Կերաշնոր Դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյան Սուրբ Սեղանին սպասարգեց հոգևոր հովիվ արժանապատիվ Դեր Արսեն քահանա Կասապյան Սուրբ Պատարագի ընթացքին առաջնորդ սրբազանը ուրար գրելու իրավունք շնորեց եկեղեցվոց 4 տբիրներուն, ապա փոխանցեց իր բատկամը շնորհավորելով եւ մաղթելով, որ հոգվով նորոգվին ու հարստանան, ըլլան հեզ, բարգեշտ եւ խոնար իրենց ծառայությամբ եւ դերը փառավորեն իրենց կյանքի դևողության։
Վիքենը, Սևագը եւ Նարեգը Սուրբ Արաքյալու հետևով լալով հավաքեցան այս աստիճանին ու ստիգաղացին քեզի։ Բարերարի եւ բազմոր մասված լսե մեր աղաչանքներուն, նայե մեր բոլորին, աղոտներուն եւ գուզարաները ձորս ընտրեցիր եւ գանչեցիր, որպեսզի խնգարգեն Սուրբ Սեղանին, սպասարգեն եւ աստվածային կուբադրաներդ գարթան, իրենց կոչումին մեծ սուրբ պահե, հզոր եւ ամենագալ դեր, թուն, որ ամենասուրբ ես, ընդրե ասոնք եւ արժանի ռե գադարյալ իմաստության եւ սերդողության աստվածաշունչի ընթերցումները հասկնալու եւ սայն ընկատարելու, այնպես ըրե, որ ամոթով չմնան եւ չարադավորվին, որպեսի հարմար ադենին հաստին սարգավակության աստիճանին, մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքեն, արեք մաքուր եւ սուրբ այս ուրարները եւ մեղքի բոլոր բաժանները թոթափեցեք, երբ իր ներկայությամբ կգանքնի։ Ձերքյանքն ու վարկը օրինակ թողլան այս ժողովրդին, որ սուրբ հավատքով Քրիստոսի միացած է, որպեսզի տեսնեն, որ կգատարեք այն ամենը, որոնցով կրնաք հասնել կյանքին, այսինքն մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ միության, անիկահավիտյան օրհնյալ է, ամեն։ Սուրբ խաչիվս աղաչեսուկս դեր, զիսում վաղ պրգես ձեզ մեզի մեղաց և գեցուստե շնորի բողորդության յուրով, ամենագալ դեր ասված մեր գեցո և բողորմյան։ Բաղբանի չեղուս հավատացերոց Քրիստոս ասված մեր, բահյա, բահբանյա և որդնյա, ըզնորոգ, ուրարս, ըսացյալ, հբի ուրարագիրս, Ռաֆի, Վիքեն, Սևակ և Նարեկանուն, ընդհովանյա Սուրբ և պատվախաչիրքովի խաղաղության, հրգի ազատյա հերևելի և հաներևի դիշտամյած, արժանավոր Յակովության, թարավորս կեր ընդորեմը ծրբողույթ, այժմ և միշտև հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ սիրելու հայրենիներ, ինչպես պատարակեն առաջալ, նշեցի ձեզի, և իմ այլ գիրկնեմ, կշնորավորեմ նախ ձեզ, ձեր ծնողները և այս սուրբ եկեղեցին, շնորհավորություններ և շնորհակալություն, որ այսօր ձեր ուրարները ստացաք նոր իրագին այդով, հետևաբար առաջին բարդությանը ձեզի ու կա այս իրագին, որ դուք պիտի հոգվով նորոգվիք, որպեսի հոգվով հարստանաք և զուգանաք, և դերը փառավորեք մնալին երկու ծերունյակի դերողության։ Իր քարոզի մեջ անշեշտ է թրավ նոր գիրագին, վերանորոգության և նոր գյանքի պատկամին։ Հիսուս երբ հարություն արավ և առաջին վգաների յուղապեր գանակ եղան, իրենց հավատքի մեջ անգամ ևս փորձեցին վերահաստատվել և զորանալ, սակայն հարգավոր էր, որ դերը հանդիպեր իրենց, և իր ողջույնը և իր խաղաղություն անգամ ևս զար և հիչեր իրենց վրա, և մանավան հարութենեն և ազմատիվ անգամներ, թե յուղապեր գանանց և թե իր աշակերտներուն հանդիպելով, ինչ որ նախքան հարությունը չէին ընպրնած և հասկացած, հարութենեն և լսելե և Քրիստոսեն ընպրնեցին և հավատացին, և իրենք նոր կյանք ունեցան, փոխվեցավ իրենց կյանքը և նոր կյանք ապրելու սկսան, և հետևաբար անկիսացան անվեհեր քարոզիչները Քրիստոսի հաղթական հարության և բոլոր անոնք, որոնք աշակերտեցան իրենց երրորդության անոնք մգտվեցան և եղան Քրիստոսի հավատավոր աշակերտները։ Երբ Հիսուս իր հարութենեն 8 օրեր երբ քարսել այցելեց աշակերտներուն, երբ այցելա դեր անգյալ այս հակ կրներով իրենց ներկայության կրտնվելով խաղաղություն դարով, զորացնելով իրենք իրենց հավատքի մեջ, և առաքյալներեն Թովմաս հասակա էր, երբ իմացավ, որ իր ընկերակիցները արժանի եղան
Մարտիրոս Քրիստոսյան։ Ինք ուզեց իր հավատքը ամրապնդել, սակայն շոշափելի գործական դերով, եւ այնպիսի փափաք ունեցավ, որ երբեմն թերահավատության հետ շփոթվի, հավանաբար, որ մինչեւ որ ես հարուստյան բրդին վերկերում իմ մատները շխրեմ եւ չտեսեմ անոր դիրավոր ողերը, վստահ չեմ գտնալ, որ ինքն է հարուստյան բրդինը։ Իսուս Քրիստոս։ Եվ այս անգամ ուղղակի մասին հարցացում կատարելով, որպեսզի քա եւ շոշափե իր վերկերը եւ տեսեք համեմատ դերերը եւ իր գողի դիրավոր ընդալը, եւ այնուհետեւ կարինա հավատալ, արդեն Թոմաս կվերահաստատի իր հավատքի մեջ եւ գսեցունես իմ դերս իմ աստված։ Եվ Իսուս Թոմասին գսե, որովհետեւ տեսածս ամրամար հավատացիր, երանի ամոնց, որոնք առանց սերսներ կա։ Սիրելի հավատացյալներ, մենք մեր սեփական աչքերով հարուստյան բրդիչը տեսած ենք, իր վերկերում մեր ֆիզիկական ցերքերը խրած ենք, բայց կհավատանք Քրիստոսի հարուստյանը, բոլորս երանի։ Սուրբ պատարագի ավարտին դեղի ունեցավ մատաղորդներ եւ հոգեհանգստյան բաշտո։ Նույն օրը առաջնորդ սրբազան հոր դնորինումով թեմիս բոլոր եկեղեցիներում մեջ աղոթք բարձրացվեցավ մեր թեմի մեջ ծառայած հոգևոր թե աշխարական բոլոր սպասարգուներուն հոգիներուն խաղաղության համար։ Ավարդին դեղի ունեցավ հյուրասիրություն, որուն ընթացքին արդասանվեցավ շնորհավորանքի խոսքեր։ Հայոց ցեղասպանության 104-րդ ամյակի ոգեգոչման ձիրեն ներս, ուրբաթ 26 ապրիլի առավոտուն, ասկային Ռիչարդ Թյուֆենկյան մանգամսուրի աշակերտները ասկային առաջնորդարան այցելեցին, ուր իրենց հարկանքի դուրքը մատուցեցին մեր սրբաթասյան նահատակներու հիշադակին։ Աշակերտները ընկերակցությամբ վարի ճուհի Տիգին Արսինե Աղազարյանին եւ թաստիարակներուն նահատակած հուշարձանին առջեւ թիմավորվեցան առաջնորդ սրբազան հոր կողմէ իր գողքին ունենալով Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվներ արժանապատիվ դեր Վասկեն ավագ քահանա Աթմաջյան ու արժանապատիվ դեր Գոմիդաս ավագ քահանա Թորոսյան։ Հավաքը սկսավ դերունական աղոթքով եւ մեր հայրենիքի երկեցողությամբ։ Աբա առաջնորդ սրբազանը աշակերտներուն հետ մդերմիկ զրույցմ ունեցավ, որուն ընթացքին անոնք ուխտեցին գարչած մնալ մեր սուրբ նահատակած կդագին, ըլլալ հայ ժողովրդի քաջ զավակները եւ բարի եւ ուշիմ զավակներ, ինչպես նաեւ հայտնեցին, որ աբակային իրենքալ գուզեն հայ ասքին ծառայել։ Այնուհետեւ աշակերտները հերթով ծաղիկներ զետեղեցին ցեղասպանության հուշագոթողին թիմած։ Ու
Ուրբաթ 26 ապրիլին Բրբենքի հայտադի հանցնախումբի հիմնադրության 10-րդ ամյակին նվիրված ճաշկերույթ հանդիսությունը դեղի ունեցավ Արբաթ ճաշասրահեն ներս։ Արժանապատիվ Դերգոմիդաս ավագ քահանաթորոսյան ներկա գտնվեցավ, ընթերցեց առաջնորդ սրբազան հոր շնորհավորական քիրը։ Իր խոսքի մեջ առաջնորդ սրբազանը հայրական չերմ սիրով գողջուներ և իր օրհնությունները կփոխանցեր հայտադի նվիրյալներուն ու զորագիցներուն, բարձր քնահադելով անոնց գործունեությունը մեր արդար իրավունքներու և պահանջադիրական պայքարի իրենց նվիրական առաքելության մեջ։ Գազմագերբությամբ հայոց ցեղասպանության ոգեգոճման Լոս Անջելեսի Միացյալ Մարմինին Ուրբաթ 26 ապրիլի երեգոյան Գլենդելի Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայ գաթողիկ է եկեղեցվո Քույում ջան սրահի մեջ դեղի ունեցավ գլոր սեղանի ասուլիսմը, բահանչադիրություն, հադուցում, արդարություն, խորաքիրով։ Հանուն առաջնորդ սրբազան հոր արժանապատիվ Դեր Ղևոնդ Քահանաքիրազյան ներկա եղավ ծերնարգին։ Բանախոսներն էին Ռումանիո խորհրդարանի անդամ Դիար Վարուժան Ոսկանյան, հարավային Կալիֆոռնիո համալսարանի դասախոս պրոֆեսոր Ֆրանկ Ձերունյան և միջազգային իրավապան Դիար Կարնիկ Քերքոնյան։ Այժմ մեծ հաջիկով կներկայացնենք 16 մարտի դեղի ունեցած միջդպրոցական ասմունքի մրցույթին մասնակիցներուն ելույթներուն մնացյալ բաժինը։ Հետևինք։ Վահան և Անուշ Շամյան ասկային վաժարանի 6-րդ դասարանի աշակերտ Անդրե Գիրագոսյան պիտի ադասանե բարյուր սևագի քիչ ենք։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքից չենք երադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ սեղանում, երկինքն իր ճիշտ պատճենը հանում, պարզապես Դավիթն այստեղ է կրվել, պարզապես Նարեկն այստեղ է կրվել, պարզապես գիտենք շարից վանք կերտել, քարիչ շիներձուկ և թրչուն կամից, ուսուցման համար և աշակերտել եղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք մեզ ոչ մեկից չենք երադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Հայք ուրերով աժարանեն 6-րդ դասարանի աշակերտուհի Ռիթա Բեզջյան, պիտի արդասանե համաստեղի հայու ոգին։ Մի հարցնեք, ինչ է, ուր է, ուր գեկ ու կա հայու ոգին, ինչպես արևն է հուրհրան, ինչպես կանաչն է թաշտերուն, այ, ճիշտ այդպես, ամեն դեղ է հայու ոգին, մեր հովերուն, մեր լերներուն, մեր թաշտերուն հոսող արվի գանչի հետն է հայու ոգին, մեր հողերուն նետված փեղուն, սերմերուն բես աբրող սիրտն է հայու ոգին, արևին հետանդվար գիչն է, մեր արդերուն, մեր սրդերուն, ու վեհապար Արարատի անել, անհայտ ճամփով գուքա հայու ոգին։ Հոմի մայր մասնաճյուղի շաբաթօրյա վարժարանի աշակերտուհի Քրիստինա Ալեքսանյան, պիտի արդասանե Համոս Սահյանի ապել ես ինչպես վերգենամ գնամ 7-րդ դասարանի աշակերտուհի։ Ախր ես ինչպես վերգենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրում, սեփական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խրովել չկա, ախր ես ինչպես վերգենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ ունեմ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրհնություն չկա, այսքան վաստակված հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև և արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։
Ռոզ եւ Ալեք Ֆիլիպոս աշխային վարժարանի 6-րդ դասարանի աշակերտուհի Կատրին Բոսնոյան Դիդիարասանը ես իմ անուշ Հայաստանի երիշե ճանաչ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ փարն եմ սիրում Մեր հին սազի ողբանվագ լացագումած լարն եմ սիրում Արնանը ման ծաղիկների ու վարդերի փույրը վարման ու Նայրյան աղջիկների հեզաջիգուն բարն եմ սիրում Սիրում եմ մեր երգինքը մուկ չրերը չինչ լիճը լուսե արևն ամրան ու ցմերվան վիշաբացային փուքը վսեմ մտնում գորած խրճիտների անհյուրընկալ բադերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում իմ գարոդած սրդի համար ոչ մի ուրիշ հեքիա չգա նարեգացու քուչագի պես լուսաբսակ ճագատ չգա աշխարհն անցիր արարադի նման ջերմակ քաքար չգա որ ինչպես անհաս փարքի ջամփա իմ մասի սարն եմ սիրում Այժմ ֆեմ գարավիրեմ Սահակ Մեսրոպ Հայ Քրիստոնյա վարժարանի 6-րդ դասարանի աշակերտուհի Նարոդ Էկմեկչյան Իդիարդասանե Պարույր Սևակի Բարև Բարև Մեկ հատիկ այս փարն եմ ասում Կնքված անձնակի իր ցույց տալու նման Կենսակրություն պատմելու նման Կամ հարցաթերթիկ վերացնելու պես Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ այս փարն իրոք թարնան անցնակիր, աշխարհում համայն, ամենքի համար։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ նմանավես այս փարն լիներ, նոր եւ իրական մի փածվիր սեզամ։ Անգարելի փարն աշխարհում չգա, եթե աշխարում իշխում է փարին, որ մեր պերանում թարցել է փարև, ուրեմն անձնակիր ցույց տալու նման, կենսակրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես, փարև քեզ ու ցեզ ծանոթ անծանոթ իմ սիրելիներ, թող անգարելին թարնա գարելի, Աշխարհում համայն, ամենքի համար, թարնա գարելի վաղն, ու հենց հիմա, թարնա գարելի մեկ փարով, փարև։ Հայք հյուրերու վարժարանի 6-րդ դասարանի աշակերտուհի Մելանի Օհանյանը, ով պիտի արդասանե համաստեղի հայու ոգին։ Մի հարցնեք, ինչ է, ուր է, ուրգե գուքա հայու ոգին, ինչպես արևն է հուր հրան, ինչպես կանաչն է թաշտերուն։ Այ, ճիշտ այդպես, ամեն դեղ է հայու ոգին, մեր հովերուն, մեր լեռներուն, մեր թաշտերուն հոսող արվի կանչի հետն է հայու ոգին, մեր հողերուն նետված փեղուն, սերմերուն պես ապրող սիրտն է հայու ոգին, ինչ ալսենք, բայց թեր քիչ է, ինչն է իրավ հայու ոգին։ Ռոզ եւ Ալեք Ֆիլիպոս աշխային վարժարանի 6-րդ դասարանի աշակերտուհի Նաթալի Նահավեդյան Իդիարդասանե Երիշե Չալենցի Ես իմ անուշ Հայաստանի Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բարն եմ սիրում Մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում Աննանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու Նայրյան աղջիկների հեզաճկուն բարն եմ սիրում Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փարքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։
հայդակիրին հաջորդ բաժինով գահաղորդենք լուրեր Մեդիդան ընգիլիգյո գաթողի գոսուտենեն։ Վենիզուելայեն ներս ստեղծված կացության լույսին դակ, նորին սուրբ օձություն դերդեր արամ առաջին գաթողի գոս, մնայուն գաբի մեջ է Վենիզուելայի հոգևոր հովիվ, հոգեշնոր դեր Վահրիճ Վարդապետ Ղարախանյանին հետ։ Բարեփախտաբար հայ համայնքը անմիջականորեն աղերս չունի դեղի ունեցող ցույցերուն հետ և մեր ժողովրդի զավակները աբահով վիճակի մեջ են։ Նորին սրբությունը իր հայրական օրդնություններն ու ողջունները փոխանցեց համայնքին ու իր ամբողջական զորակցությունն ու պատրաստակամությունը հայտնեց օժանդակելու մեր ասկի զավակներուն։ Ուրբաթ 26 ապրիլին Վեհապար Հայրաբեդը ընդունեց Լիբանանի մեջ Ֆյունիսի խաղաղապահ ուժերուն մաս կազմող հայկական չոգատը, գլխավորությամբ Լիբանանի մոտ Հայաստանի Հանրապետության տեսպան Վահագն Աթապեգյանի։ Նորին սրբությունը հոգեկան քահանայությամբ ողջունեց հյուրերը, ասելով. «Դուք մեր ժողովրդին համար հպարտության, հզորության և միասնականության աղբյուրն ու երաշխիքն եք»։ Անդրադառնալով Մեդիդան ընգիլիկյո գաթողի գոսության Սուրբ Աթորին Սիսի նստավայրեն անթլիաս տարակրվելու պատմության, անհագիրջ կերպով ներկայացուց գաթողի գոսությունը ու խոսեցավ հայոց ցեղասպանության պահանջադիրության մասին։ Խոսելով Ֆյուսիլի հայկական չոգադին Լիբանանի մեջ դարած ծառայության, Վեհապար Հայրաբեդը ասավ, թե Լիբանանը հայերուն զորագից ու կորձագից երգիր մնե ու անոր ժողովուրդը հբարդ է հայկական բանագով, որովհետև անգծարայե արդարության։ Հանդիպում են ետք, չոգադը եղավ նորին սրբության ճաշի հյուրը։ Աբա չոգադը շրջեցավ մայրավանքի շրջապակը, այցելեց Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայրդաջարը, Հայաստանի առաջին հանրապետության անկախության 100-ամյակի հուշահամալիրը, սրբոց նահատակած մադուրը, ինչպես նաև Բիգֆայայի Սուրբ Աստվածածին վանքը, Ջիբեյլի թրջնոց փույն որբանոցը և հայոց ցեղասպանության որբերու Արամ Բեզիկյան թանգարանը։ Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք 20-րդ ծաղմոսի 10-րդ համարով։ Դիրոջ ճամփաները սեր ու հավատարմություն են, անոնց որոնք իր ուխտը և պատվիրանները գբահեն։ Բոլորիդ կմաղթենք բարի ու խաղաղ շաբաթմը, աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։